Bari Jericho, Bari Kalu, Starači, Nakum, Volcek. Հաճան, հաճան։ Այն ամենատ, այն տեքստը, որը որ դու սիրում ես, մենք եսօր ունենք հյուրեր։ Հա։ Սկսենք ներկայացնել մեր հյուրերին։ Այսօր մեզ հյուր են եկել Հայաստանի հոկեյի հավակականի տղաները, մարզիկները։ Եկավ Փարքի պահը։ Ըս հոկեյա թե UFC։ Հոկեյ, հոկեյ։ Հոկեյ, հոկեյ։ Սաղին բոլորին բարև ձեզ։ Ես Սամվել Դավթյանն եմ, պղպղների խաղացողն եմ։ Մի ում խաղացողն ես։ Պղպղների։ Պղպղներ։ Վաննայի մեջ խաղում եք։ Չէ, չէ, չէ։ Պղպղների խաղացողը, ինքն էլ արդյոք Բադերի սպորտ, հա՞։ Պղպղները ի՞նչ է։ Պղպղներ, պերծը, պերծը։ Պղպղներ։ Պերծին պղպղներ չի։ Հայերեն պղպղ բառ չկա։ Ո՞նց չկա։ Էդոնա մեզ դենց ասում, մենք պղպղներ են։ Պղպղներ։ Չէ, ինքն էլ է պղպղներից։ Ինքն էլ է պղպղներից։ Հա, Արտյոմ Մանուկյանն է, հա։ Նայ, մենք միշտ քո հետ խոսալը շատ ենք վախենում, բայց հիմա արդեն արխային ենք լինել։ Տիգրան Մանուկյան, Փյունիկի խաղացող, կապիտան Հայկան թիմի, Փյունիկի։ Խաքեի, խաքեի ֆուտբոլիչ։ Ինքը բլուլներից է։ Չէ, ինքը Փյունիկ։ Ինքն էլ Արման Ենակյան, Այրուսների խաղացողն է։ Արուսների նայ ոցան նստած էլ է։ Այրուսն նման, չէ։ Այո, ձեզ ախ։ Ոնց որոշեցիք զբաղվել հոկեյով Հայաստանում որպես մեծ ավանդույթներ ունեցող հոկեյի երկիր։ Մենք Կարամյան ցուստ մնա։ Նա էլի եկել է 8-րդ հաղորդում նա ինքը լստեղա։ Որ ասենք ամբողջ մեր երկրում միակ սղալու տեղը Պաձեզդի դեմն է, որ կարանք սղանք։ Ոնց որոշեցիք, որ պետք է զբաղվեք հոկեյով Հայաստանում։ Ամենալավը պատմի, իրանք երկու ախպեր են, թող իրանք պատմեն, իրանց ոնց են հակեի եկել։ Չեն, չեն պատմեն։ Չէ, պրոստը ասում են լավ խաղացող են։ Եթե նորմալ խոսալ խոսում են։ Չէ, լավ ասում։ Իսկ դու լավ ես խոսում։ Ահա։ Արա ճոկում եք, չէ, իրանք ինչ վատ են խոսում, որ էսի լավ խոսալա համարվում։ Հա, ասաց հավատա։ Բարև ձեզ։ Ե, բարև մեռնեմ քանքի։ Ես Երևանից եմ, տղեկ են մեր ընկերներն են, իրանք Ռուսաստանից են, իրանք դե ավելի Ես զգացել եմ, որ դու Երևանից ես ախպերս։ Մի հատ կամերաները հանջտեք։ Ինչ կխմես իմ ախպեր։ Ասա Արյուս ջան, ասա։ Խաքե ուզում ենք զարգացնենք Հայաստանում, տղեկն եկել են մեզ օգնության։ Հավաքվում ենք, խաղում ենք, առաջնում ենք կազմակերպ Հայաստանի։ Նախ սկզբում կարելի է խաքեի տեղը հոկեյ ասել, ավելի։ Ես ուզում եմ հասկանալ, այս շոգ երկրում որտեղ է խաքեի խաղում դու։ Ունենք 200 սահադաշտ կա, 200 սահադաշտ կա։ Հա։ Ամառնել է ինքը, չէ՞, դա աշխատում է։ Մի երկու իրը կամսով անջատում են, մեկը, այն մեկը, բայց լինում է։ Զալն են անջատում։ Հա, տենց դժվար է պայելը։ Կարծես դեռ չկա զալը։ Դժվար է պայելը ամառը, տենց միշտ զմերն է։ Ռոլիկներով եք խաղում։ Չենք խաղում, հանգստանում ենք։ Հա, ուղղակի չեք խաղում։ Ուժային ենք անում ավելի շատ։ Հոկեյի մեջ լինում է, չէ՞, կարելի է, չէ՞, իրար խփել։ Այո։ Ես իրա զաշիտինգն եմ, ես պետք է իրան չթողեմ ոչ մեկ, որ չխփի իրան։ Բայց մի հատ իրան նկարեք, էլի խնդրեմ։ Իրար կողքի։ Ոնց չի էլ ուզում խաքեր զարգացնել։ Ես կուզեի քո տեղը լինեի, բրատ, լնայ մի հատ զաշիտիկի չափ։ Նկարի չի ախփել այս տղեն։ Բայց դու չեք տեսել ինքը ոնց է խաղում։ Հա, դու իրա զաշիտիկ, այսինքն ոնց։ Եթե ով ուզ իրան կպնի, իմ հետ պետք է կպնի։ Մեծ ախպեր ես դաշտում։ Չէ, ախրանքի նման եմ, էլի։ Թիմերի կազմը տենց են ներկայացում։ Եվ մեծ եղբայր, գալիս է սենց։ Թողեք քո երեխան գնա խփի, հա։ Եա։ Հիմա մենք նստած ենք, իրար հետ շփվում ենք, ընկեր ենք, բայց որ հելնում ենք արդեն լոդի, արդեն ընկեր չենք։ Ուր եք հելնում։ Լոդի, լոդի, լոդի գործել եք, ան։ Սառուց, սառուց ենք հելնում։ Հա, լոդը, էլի սառուց։ Լոդ։ Էդուարդ Քալանթարյանն է մեկնամը, մի հատ խնդրում եմ խոսափող Էդուարդ Քալանթարյանին։ Էդ ջան, դու դիտում ես խաղերը, տղերքը բացի կրվելուց ինչ-որ բան անում են, խաքեի կա իրականում։ Հա, շատ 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 բան են անում, հոկեի են խաղում, շատ լավ մակարդակի, թեպետ թերահավատորեն են մոտենում մարդիկ, բայց… Է, բայց դու ֆուտբոլի մասին ես մի բան ասում եմ, հա։ Չէ, հենց հետա չեմ ասում։ Խոսքի Կանադային ինչքանով կկրվեն լավ։ Կրելու են կրվելու, բայց չեմ հասկանում։ Դու մեր կոմիտեի ասես Կանադայի կոմիտեի։ Ես փողի մասին խփոցի այդ ալը։ Ես կարևոր բան Կանադայի հակեյիստերին, ոչ թե պրոստը մարդկանց։ Ես առաջարկում եմ դրա մասին պատմի հոկեյի Հայաստանի լիգայի նախագահը, որը իմ կողքին նստած է, Պյոտր Լեբիդևը։ Բախի իրանց է նստած։ Շատ հերոջին է, բախված է նստի։
Չէ, խաղացողների կողքին չի, իմ կողքին է որոշել նստի, որ ես մի փոքր հարկման եմ իրավում։ Օկեյ, ֆեդերացիայի նախագահը։ Ֆեդերացիայի չէ, օկեյ, Հայաստանի լիգայի նախագահը։ Օկեյ, Հայաստանի լիգայի նախագահը։ Բայց ես սիրում եմ իրան անվանել հայկական հոկեյի հայրը, այսպես ասենք, որովհետև ինքը վերածնունդ պարգևեց հոկեյին Հայաստանում, մենք ունեցել ենք հոկեյի ժամանակին, բայց հիմա նոր շունչ հաստացել ենք։ Ռենեսանսն է հայկական հոկեյը։ Ու այս մարդու շնորհիվ հաստացել, այո։ Թեմ ներկայացրա։ Պյոտր Լեբեդև, Պետրոս Կարապյան, լավ, ասենք ասենք։ Պյոտր Լեբեդևը, Պետրոս Կարապյան։ Այո։ Ինքը ինքը իրան, չէ, հայերեն չի խոսում, բայց Մեկը լարի, Մկո։ Ա, Մկոնի դեպ փայլում առուսենով, առաջարկում եմ Մկոն օգնի մեզ, համաձայնեք թե չէ։ Այո, շատ։ Մենք որտեվ չգիտենք ռուսերեն, Մկոն ցող չտի։ Ջուր եմ խմում Մկո։ Здравствуйте. Хоккей Азгай лигаի նախագահն է, դու որպես ռուսենի մոնստեր շփվիր։ Ահա, մենք հարց ենք դու թարգմանի։ Դա я буду переводить։ Ահա։ No problem։ Ուրեմն, բայց ոնց դուք է չեք հասկանում, հա ռուսերեն։ No problem, ո՞նա։ Problem չկա, ախպերես։ Ա։ Դա Մեկո գնա։ Չէ, արի, արի։ Գորիտ նիետու։ Ա, ой, ասումա նորմալ ամեն։ Բարևի մեդ նախ։ Здравствуйте. Здравствуйте. Мне очень радуй. Ինչը, բայց էլ չեմ ասա, ուր ես թարգմանում։ Մենք հարցեր ասենք հայավարի, սկզբում մարդը որ բարվում այդ ինչ ասում, ասենք ո՞նց ես ազիզ, բան։ Չէ, ասա ինչ ո՞նց եք ձեզ զգում այստեղ։ Как вы как самочувствие у нас в зале первого клуба? Прекрасная обстановка, отличные ведущие, прекрасные номера. Супер публика. Я безумно рад оказаться здесь, в кругу своих друзей и этих прекрасных лиц. И давайте аплодируем самим нас, что самим нас. Что мы такие весёлые и так весёлые, находчивые. Мят харцка, որ ուզում եմ հարցնես, հարցրա, օրինակ, քանի տարեկանից է պետք երեխային բերել հոկեյի, որպեսզի երեխայի ոսկրային համակարգում որևէ խնդիրներ չառաջանան եւ երեխայի օրգանիզմը ճիշտ ձևավորում կազմի եւ հորմոնները եւս ճիշտ կկարողանան լինել հոկեյի մեջ։ Стоит ли ребенком вообще заниматься? Необходимо. Как? Необходимо. Хаяцогуцяна цана. Хаяцогуцян барра урде лсэцир сте. Հաջորդ հարցը, ասա, իսկ ի՞նչ պլաններ ունեք եւ ի՞նչ հաջողությունների կարող ասել Հայաստանի հավաքականը կամ Հայաստանի ակումբային հոկեյը եւ արդյոք մենք կդառնանք գերտերություն հոկեյում եւ կկարողանանք ահել այն նշաձողը, որը որ սահմանել են շատ ու շատ առաջատար եվրոպական երկրներ մեր այս փոքրիկ մոլորակում, մեր այս արեգակնային համակարգում։ Вы довольны? Спай. То, что занимаетесь. Вам это... То, что занимаетесь. Вам это устроит? Устроит. Что ты решаешь стали? Я вам попомню. Он спектакль дали. Трэм, не харцель коко, мить, турш, ев. Сейчас серьезно. Я не мечу. Нас смотрит очень много толпы, народа. Вы как легенда и как самый главный шайба в хоккее. Хоккее. Наши армянские хоккеи. У вас есть сейчас шанс высказаться для армянских детей, мотивировать их, чтобы они пришли и играли в хоккей и стали будущими шайбами нашего хоккея. Браво! Мотивируйте их! Спасибо, спасибо за предоставленную минуту, может быть и меньше. Ну, мотивировать, мы будем мотивировать ребят результатами. Мы сюда приехали для того, чтобы завоевать медали и отвезти сборную, национальную сборную Армении на чемпионат мира. Это наша единственная задача. Эстер Масинеш.
Да, это действующие игроки национальной сборной. Через год вы их увидите по телевизору в составе национальной сборной Армении на чемпионате мира 2025 года. Мы касума мельне патакна, вот. Да. Ты шаришь, да? Я в этом деле шарю. Лав, а мы на верчум, я схантрума мипа, а я зеви бам паткерастанг. Ասենք դու հավաքականի մարզիչն ես, էսի տղերքն են, խաղից մի րոպե առաջ մոտիվացիոն մի հատ խոսք ռուսերենով, որպեսզի տղերքը կարողանան գնան եւ դուրս գան դաշտ։ Լադնը։ Մի րոպե։ Չո։ Օրո։ Էդի բերելեք տփեիք մեկ էս նա։ Մենք ասալս դա։ Ա, մի հատ, այ։ Вот, я как настоящий хоккеист. Смотрите, я буду вам на вы. Потому что вы пока шайбу не дали, поэтому на вы. Дорогие мои, за вас стоит весь Армения. Если бы ну, знали хоть, что показывают телевизор, ну смотрели. Но все... Это первое... Что? Хоккей? Армянский хоккей? Но будут уже знать. Вы наша Бартин... Хоккеист Эмбарасчен. Харни. Ладно, борцы. Да, да, херра. На льду. Не так на Ндеаса. Татами, да. Выйдите, выиграйте и помните, ваш народ ждет вас. И если хотите, как барбисты, вот там лавровый листом вот стоять. Мы, армяне, сделайте гребаному и принесите Армению. Ваза! Золотая ваза! Давайте, идите и там! Майц! Вот мы и мяца опаленьким, а мы насилили резидента Мелякумбу! Կարելի է միջև չփրցանք, մեր ժամանակ լկա, մի րոպե կունեն, չէ՞։ Հա, ունենք։ Մենք ուզում ենք ձեզ նվիրենք։ Էդի չէ՞ դու դեցես հանում ախպեր։ Չէ, այն մի վախեցի, որ մարդիկ շարտեն։ Ուզում ենք ձեզ նվիրենք մի ֆուտբոլկա, Փյունիկի, կապիտան Փյունիկի թող ձեզ նվիրի։ Ու երկու հատ պետ, որ իրար հետ խաղակ։ Բալդան։ Լյոթ գազ։ Բա շայբեն, ես ի՞նչ խաղան։ Շայբեն գազ կտանք ձեզի։ Օ՜, մեծատի։ Շնորհակալություն շատ։ Շնորհակալություն, հա, բայց Յունիկի ֆուտբոլին ունեի, հա, օքեյն եմ։ Բայց այդ քեզ էս մեզ, էլի։ Հա, դուք երկուսով։ Ես էս ավտո եմ էս կպայ, մարդ չեմ։ Ես մամային բանկում եմ։ Ես եկնակ։ Ես գիտես ինչի համար է։ Դե գնաս տես։ Նայեք, եթե փեդը փե չկա, կարող կդրեք խորվացի համար, էլի։ Իսկ չէ, ոնց էսի։ Իսկ մեդ բան արծեն, որ խաքեիստները մահանում են մահը սենց, հա գալի։ Okay, եկեք մեր ծափարենք մեր գեստերին շատ բարձր ծափարենք։ Շնորհակալություն, հաջողություն մաղթենք ձեզ։ Շատ լավ գործ եք բռնել։ Ձեր գործին հաջողություն, Հայաստանում քող զարգանա, օքեյ։ Ինձ եմ հատ խնձոր էլի տվեք։ Այսքանը չէին մեր հյուրերը։ Մեր հյուրերը այսքանն էին, բայց հլը չի, մի հատ բան ասեմ ու գնանք։ Ու անցնենք նոր շորցերին մեր։ Ոչմ ժորտ, մի քանի հաղորդում առաջ գրիգը ստենդափ անում։ Ու խոսում եմ մի հատ աղջկա վիդեոների մասին, ով որ տրուսիկա վաճառում։ Ու մարդիկ տեսել են պատմում են։ Տեսել են, չէ, ովքեր որ չեն։ Հասան էս այդ։ Չէ։ Բան եմ ուզում քեզ ցույց տամ։ Մի հատ նվեր են քեզ ուղարկել, մի րոպե սպասի։ Փյունիկի տրուսիկա ինչ։ Ուրեմն այդ աղջիկը որոշել է քեզ ուղարկել տրուսիկներ, քանի որ դու իր վիդեոների մասին ստենդափեր արել, ինքը Տենց որոշել է քեզ տրուսիկն է։ Աբե, ես մետ, նայ, մետ։ Տրուսիկը թե մետ լախ։ Բամի դրով զվածեղ արեց։ Աբե, շատ տարբեր են տեսականիները, քանի որ բանա, ես ուզում եմ սենց խառնենք լոտոյի պես քաշես մի հատ։ Գլի տոպրակա։ Հաքի։ Ала зэрту. Ես պրոստը կյանքում տրուսիկ չեմ հակել, չգիտեմ, է։ Ու հիմնականում ես չեմ հակնում։ Բայց չես ուզում շնորհակալություն ասես այս աղջկան։ Իհարկե չէ։ Սրանով շնորհակալ։ Էս էլ իմ կողմից Փյունիկին, եթե կարելի է այս տրուսիկը։
Пай кафе. Элика, брни. Смог, смог. А как это вести? Ляп. Все. Смог. А карара, как это новое? Мерси, шат, анкерт. Я сенс инц вистат, чем сгацел ерпек. Մյուս ստենդափը կլինի Առաջարկում եմ թանգանոց բաներին առաջ Շարունակի մասին եմ մյուսը խոսալու Նվեր կբերեմ քեզ Յակոբովի շտեմ դառնում անձը Մերսի շատ էս հյուրերը մեր այսօրվա այսքանն էին Գոր Հակոբյան Վիգ Գևորգյան Դափերով ուղեկց ես գնացի Օքե Մի հատ մի նայեք հանեմ Նայեք Լավ նայեք Ande banechka. Ասենք էպիկ չի անի դա ռուսիկս կյանքում.